Եվ այսպես ուշադրություն, շատ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ։ Ֆրանսիացի միլիարդատիրուհին որոշել է աջակցել Հայաստանի Հանրապետությանը։ Այս բարդ շրջանում, քանի որ Հայաստանը գտնվում է ռուս-ուկրաինական պատերազմի ծանր հետևանքների գոտում։ Եվ Հայաստանի վրա ավելի վատ ազդեցություն թողեց այդ ռազմական գործողությունները, քան մյուս շատ այլ երկրների վրա։ Ֆրանսիացի միլիարդատիրուհին, ով պնդում է, որ մտերիմ է եղել Շարլ Անզնավուրի հետ, քանի որ Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ հնարավոր լինի պարենային սնունդի ճգնաժամ։ Հայաստանը կհայտնվի սովի և աղքատության մեջ, առավել քան հիմա, դրա համար էլ պետք է Հայաստանին աջակցել։ Այսպես է իրավիճակը գնահատել ֆրանսուհին և նա նշել է հետևյալը, որ ինքը պատրաստ է աջակցել Հայաստանին։ Հիշեցնենք, որ ֆրանսիացի միլիարդատիրուհին պնդում է, որ մտերիմ է եղել Շարլ Անզնավուրի հետ։ Արտակարգ իրավիճակ Զվարթնոց օդանավակայանում։ Մարտի 17-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում, ահազանգ է ստացվել Զվարթնոց միջազգային օդանավակայան, որ Մոսկվայից Երևան ժամանող ինքնաթիռը վայրեջքից հետո պայթելու է։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտո լրագրող Գագիկ Շամշյանը, օպերատիվորեն ժամանել են արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության համապատասխան բաժինների ծառայողները։ Ժամանել են նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության պարեկային ծառայության Երևանի գնդի պարեկները։ Տեղում ուժեղացված ծառայություն են կատարում ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողները, որոնց հետ են նաև ժողովրդին հայտնի կարմիր բերետները։ Օդանավակայանում իրավիճակը հանգիստ է, ասես ոչ մի նմանահազանգ չի եղել, իսկ ինքնաթիռը, որը ժամանում էր Դոմոդեդվեից, անվտանգությունից ելնելով, այլ վայրում է վայրեջք կատարել, որտեղ այս պահին համապատասխան ծառայությունների աշխատակիցները պարզում են, արդյոք ահազանգը համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Ահազանգողը հայտնել էր, որ ինքնաթիռում երկու ռումբ է տեղադրված, ոստիկանությունը պարզում է ահազանգողի ինքնությունը։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նյութի աղբյուր Շամշյան.com Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ուկրաինայում սկսված ռազմական հատուկ գործողությամբ Ռուսաստանը խափանել է Արևմուտքի ծրագիրը իր դեմ, այդ մասին հայտնում է ՌԻԱ Նովոստի գործակալությունը։ Մենք այլ ելք չունեինք, հաջողվեց խափանել Արևմուտքի հակառուսական ծրագիրը, ասել է Լավրովը։ Ռազմական գործողությունները Ուկրաինայում սկսվել են փետրվարի 24-ի լույս առավոտյան, այն բանից հետո, երբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց Դոնբասում հատուկ ռազմական գործողության մեկնարկի մասին։ Կրեմլի ղեկավարը շեշտել էր, որ Մոսկվայի նպատակն է ապառազմականացնել և մաքրել նացիստներից Ուկրաինան, իր խոսքերով Ուկրաինայի դելիմիտարիզացիան և դենացիֆիկացիան։ Մոսկվան նաև պահանջում է Ուկրաինայի չեզոք կարգավիճակը և հրաժարումը ՆԱՏՕ-ին անդամակցելուց, ինչպես նաև Կիևի կողմից Ղրիմը որպես Ռուսաստանի տարածքի մաս ճանաչելը և Դոնեցկի և Լուգանսկի հանրապետությունների անկախության ճանաչում։ Ռուսական զորքերը արդեն բավական երկար ժամանակ Ուկրաինայի մայրաքաղաք Կիևի մատույցներում են և շրջափակման մեջ են պահում մի քանի այլ խոշոր քաղաքներ, ինչպես Խարկովը, Չեռնիգովը, Մարիուպոլը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու այն պնդումներ է, թե ինքը չի պաշտպանում նեոնացիստներին, հակասում են իր ռեալ գործողությունների։ Հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, տեղեկությունը հաղորդել է 10 գործակալության Telegram-յան ալիքը։ Ըստ ՌԻԱ Նովոստիի, Ռուսաստանի արտգործնախարարը նշել է, որ Զելենսկու քաղաքականությունը դժվար է լուրջ ընդունել։ Կյանքը ցույց է տալիս, ինչ արժեն իր խոսքերը, ասել է Լավրովը։ Շվեյցարիան Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունների հետևանքով կարող է բախվել ինֆլյացիա և էներգակիրների գնիաճի։ Նման նախազգուշացում է արել Շվեցիայի նախագահ Ինյացիո Կասիասը։ Մենք բախվելու ենք ինֆլյացիայի և էներգիայի գնիաճի, նշել է նա, ասելով, որ գործընթացը լինելու է երկարատև և զգայուն։ Կասիասը բացատրել է, որ ռուսական նավթից ու գազից կախվածությունը ծանր է աշխարհաքաղաքական տեսանկյունից։ Այդուհանդերձ նա ընդգծել է Շվեյցարիան այս իրադրությունում ավելի քիչ կազդվի, քան մի շարք այլ երկրներ։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ ունեցած առանձին հեռախոսազրույցներում Ֆրանսիայի արտգործնախարարը իր երկու գործընկերներին էլ հայտնել է, որ Ֆրանսիան նաև որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր պատրաստ է ջանքեր ներդնել աջակցելու Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի բանակցային գործընթացին։ Ֆրանսիայի արտգործնախարարության փոխանցմամբ Ժան-Իվ Լադրիանը Արարատ Միրզոյանի և Ջեյրուն Բայրամովի հետ զրույցներում ընդգծել է Հարավային Կովկասում կայունության և խաղաղության կարևորությունը և տարածաշրջանի երկրների հետ խորհրդակցությունների Փարիզի պատրաստակամությունը։ Լադրիանը իր մտահոգությունն է հայտնել վերջին օրերին տեղում լարվածության առնչությամբ և կոչ է արել գործի դնել բոլոր հնարավոր միջոցները այն նվազեցնելու ուղղությամբ։
Հեռախոսազրույցի մասին պաշտոնական Երևանի հաղորդագրությունում նշվում է, որ Արարատ Միրզոյանն ու Ժանի Վլադրյանը քննարկել են ՄԱԿ կանոնադրության, քաղաքական և քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագրի և Հելսինկի եզրափակիչ ակտի հիման վրա, խաղաղության պայմանագրի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններ սկսելուն վերաբերող հարցեր, կարևորելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության դերը։ Երևանը այս շաբաթվա սկզբին էր հայտարարել, որ խաղաղության պայմանագրի կնքման բանակցությունների համար դիմել է Մինսկի խմբի համանախագահությանը։ Մինսկի խմբից պաշտոնական հրապարակային պատասխան առայժմ սակայն չկա։ Պաշտոնական Բաքուն հաղորդագրությունում իր հերթին շեշտել էր, որ արտգործնախարարները քննարկել են խաղաղության պայմանագրի ստորագրման համար Ադրբեջանի ներկայացրած 5 սկզբունքները։ Ադրբեջանը մինչ օրս անարձագանք է թողել խաղաղության բանակցությունները Մինսկի խմբի ձևաչափով անցկացնելու։ Հայաստանի առաջարկը փոխարենը գաղտնազերծել է իր 5 առաջարկները՝ ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, հրաժարվել իրար նկատմամբ տարածքային պահանջներից, իրականացնել սահմանազատում, հաստատել դիվանագիտական հարաբերություններ, բացել կոմունիկացիաները, և եթե Երևանը խոսում է Մինսկի խմբի շրջանակում խաղաղության բանակցություններից, Բաքուն իր 5 առաջարկներն ընդունելու դեպքում է նման պատրաստակամություն հայտնում։ Ֆրանսիական կողմի փոխանցմամբ Լադրիանը նաև կարևորել է կողմերի միջև շփումների կարևորությունը Արցախի մտնող գազատարի վերանորոգման հարցում։ Ֆրանսիացի արտաքին գերատեսչության ղեկավարը ողջունել է Հայաստանի արտգործնախարարի վերջերս Թուրքիա կատարած այցը և խրախուսել քննարկումների շարունակականությունը երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման նպատակով։ Երկու հեռախոսազրույցների ընթացքում էլ քննարկվել է Ուկրաինայի իրավիճակը։ Այո, ես կարծում եմ, որ Փաշինյանը հաղթել է, սակայն Սերժ Սարգսյան։ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հարցազրույց է տվել BBC լրատվական ծառայությանը։ Հարցազրույցը տևել է ընդամենը 10 րոպե, սակայն մի շարք հետաքրքիր դրվագներ կային։ Խոսելով տարբեր հարցերի շուրջ, Սարգսյանն արտահայտվել է նաև ընտրությունների հետ կապված, նա ասել է. «Այո, ես կարծում եմ, որ Փաշինյանը հաղթել է, սակայն մի շարք հարցեր կան կապված այդ հաղթանակի հետ. Ես համարում էի, որ մի երկրում, որտեղ կան բազմաթիվ խնդիրներ, որի մի մասը օկուպացված է հարևան երկրի կողմից, երբ կան գերիների հարցեր, այդ երկրում առհասարակ ընտրություններ անցկացնելը ճիշտ չեն, սխալ են, բայց ցավոք այդ հարցում ընդդիմությունը միակարծիք չէր և շատերը, ելնելով իրենց սեփական պատկերացումներից, որոշեցին գնալ ընտրությունների. Եվ մենք ստիպված էինք պարտադրված մասնակցել այդ ընտրություններին». Այստեղ հետաքրքրականն այն է, որ Սարգսյանի այդ խոսքերի ընթացքում կադրում երևում էր Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Եվ պարզ էր, որ խոսքը վերաբերվում էր հենց նրանց, ստացվում է, որ Սարգսյանը Քոչարյանին է մեղադրում ընտրությունների և նրանում իրենց մասնակցության համար։ Հետաքրքիր է, թե այդ ինչպես են պարտադրել Սերժ Սարգսյանին և ինչն էր պատճառը, որ նա չբոյկոտեց այդ ընտրությունները, չմնաց իր սկզբունքին և գնաց ընտրությունների, հատկապես այն պարագայում, երբ շատերը վստահ են, որ եթե գեր նպատակը Փաշինյանին իշխանությունից զրկելն էր, ապա անդիմությունը, չմասնակցելով ընտրություններին և բացահայտ սատարելով Փաշինյանի գլխավոր մրցակցին, կարող էր այնպես անել, որ ձայները, կոպիտ ասած, չփոշիանային։ Ի վերջո, Սերժ Սարգսյանի թիմը կարող էր վայր դնել մանդատները, հակառակ այն պարագայի, որ նրանց աջակիցներից շատերը մեղադրում են Քոչարյանին այդ չանելու մեջ, բայց իրենք էլ անում են նույնը և գնում ազգային ժողով։ «Կրկնեմ, որ ես ոչ քոչարյանական եմ, ոչ էլ Սերժական, պարզապես նշում եմ բացառապես փաստերը, որոնք տարօրինակ են»,» գրել է Լիլիթ Գևորքյանը։ Նյութի աղբյուր goodblog.am։ Շոյգուն հեռանում է պաշտպանության նախարարի ղեկավարի պաշտոնից, նրան կփոխարինի հայ ազգի գնդապետը։ Շոյգուն երկար տարիներ եղել է Ռուսաստանի պաշտպանության նախարարը և երբեք չի եղել դեպք, որ Պուտինը դժգոհ մնար նրա ծառայությունից։ Սակայն հաշվի առնելով վերջին դեպքերը, Ռուսաստանի ունեցած հաջողությունները Ուկրաինայի դեմ պայքարում թերևս մտքափոխել է Ռուսաստանի Դաշնության ղեկավարին։ Կա նաև արկած, որ Պուտինը հերացնելով Շոյգուին ցանկանում է վերջինիս քավության նոխազ դարձնել։ Պուտինը Շոյգուին փոխարինող է գտել, մի մարդու, ով մեծ հեղինակություն է վայելում Ռուսաստանի Դաշնության զինված ուժերում։ Սակայն հայ ազգի հրամանատարի նշանակում այդ բարձր պաշտոնին իրականում այլ մոտիվացիա ունի։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար 2012 թվականի նոյեմբերի 6-ից, բանակի գեներալ 2003 թվականին, Ռուսաստանի Դաշնության հերոս 1999 թվականին, Ռուսաստանի Դաշնության վաստակավոր փրկարար 2000 թվականին, միասնական Ռուսաստան կուսակցության բարձրագույն խորհրդի անդամ։ Իդեպ, Շոյգուի մայրական կողմից հարազատները ծնունդով Ուկրաինայից են, ՌԴՊՆ-ի ղեկավարի հավանական թեկնածուն հայ ազգի Անդրանիկ Գասպարյանն է։ Նշվում է, որ բացի մեծ հեղինակություն վայելելուց նաև տաղանդավոր զինվորական է և փայլուն տիրապետում է ռազմարվեստին և նրա հրամանատարությամբ Ռուսաստանի զինված ուժերը շատ արագ առաջ խաղացում կունենան։ Հարգելի բարեկամներ, հիշեցնենք, որ Շոյգուն հեռանում է պաշտպանության նախարարի ղեկավարի պաշտոնից։ Նյութի աղբյուր, armblog.info։